Բարի գուն ձեզի, ես Պայքար պողպատե Մանդատյանն եմ, տնեցիք ինձ տենց նրբորեն, նրբանկատորեն ասում են դմփու պայքարիկ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, ուզում եմ կիսվեմ իմ մտքի տարապի հետ, ուրեմն երեկ կարդացի, ուրեմն ինչ-որ ֆրանսական լրատվական կա, բա ոնց էր, France Le Jour, France Le Jour լրատվականը, ուրեմն բան ա տպել, փաստերով, բաներով, որ մեր սրտի բանը, բան էլի, վարչապետը, ուրեմն Ֆրանսիայում տուն ա առել։ Շքեղ մի հատ վիլլա ա, դե ֆոտոյով, բանով գցած ա, արա ինչ թույն վիլլա ա, սկի նախկինները տենց վիլլա չունեին։ Ու գրել են, ասում ա, Նիկոլը այդ վիլլայի համար վճարել է 3 միլիոն, 3.1 միլիոն եվրո, եվրո փող։ Աստե հարցեր են առաջանում բաների մոտ, էլի, ստահակների մոտ։ Իսկ ես ձեզ կասեմ, ախպեր, առել ա, լավ ա արել, արա, աշկներդ էլ հանել ա, կուզի հինգ հատ է կառնի։ Ձեզ ինչ արա вообще, այ քեզ բան, ու ես հավաստի աղբյուրներից, այսինքն բանից էլի, օդում կախված լուրերից իմացա, այն Արծրուն Հովհաննիսյանը բան ինձի տենց ասին էլի, մեսենջերով գրին, որ, в общем, Նիկոլը այդ ոնց ա առել այդ 3 միլիոն եվրոյով այդ տունը։ Էն իրա կինոհայրենիքի մոտ մի հատ մի սենյականոց փդած, բլած մի հատ կվարտիրա ուներ, էդի ծախել ա ախպեր, շատ այնց բան էլի, լավ գնով։ Հա, ու գնացել Ֆրանսիայում տուն ա առել, վիլլա ա առել, ասենք դրա մեջ ի՞նչ կա։ Ասենք ի՞նչ կա, էլի, մարդը ծախել առել ա, դրա էդ ինչ մի բան, ուրիշ հարց, որ այդ վիլլան չի հայտարարագրում մեր սրտի բանը, չես հասկանում, խի չի հայտարարագրում, բայց դե դրա վախտն էլ կգա, ոչինչ։ Շատերն էլ ասում են էլի օդում կախված լուրերը, ասում են, որ մեր սրտի բանը վարչապետը իրա Բուլատից ատամն ա ծախել, հա։ Ու այդ փողերով գնացել ա 3.1 միլիոն եվրոյով վիլլա ա առել։ Հա ինչ ախպեր, բա իրա բերնի մեջի ատամը պատկերացնում եք ինչ թվեր արժի ախպեր։ Պատկերացրեք, այս վերջի 7 տարվա մեջ այդ բերնից ինչ-ինչ գոհարներ են դուրս պրծել, թույն էլի, այդ ապագա կա, բան, հաղթում ենք, բան, ոչ սենց բաներ էլի։ Այսինքն ես չեմ ջոգում այդ մարդիկ, որոնք վրդովվում են, չգիտեմ, կատղում են։ Ուրեմն էս բան, Քոչի 4 միլիարդը հեչ, մեր սրտի վարչապետի 3 միլիոն եվրոն մեջ, հա։ Այդ չհասկացանք, արա։ 30 տարի մեզի թալնին, հա, 30 տարի մեզի կթալնին։ Հենե խեղճ մարդը մի հատ տուն առել, էնե ում համար այդ վիլլան առել, արա։ Արա չեք ջոգում այ հասարակ հասարակություն։ Մեր ժողովրդի համար ա առել, մեր հայու գենի, հայ ժողովրդի համար ա առել, որ վաղը մույս օր մեզ Հայաստանից տշեն, գնանք այդ վիլլայում ազգովի ապրենք, էլի 3 միլիոնով։ Վիլլայում դե տեղ կանենք, էլի ուբորնի ա, բան, դե կմնանք, կքնենք, կբազմանանք, բան, ավելի կշատանանք այդ վիլլա տեղ, էլի։ Հա, էս էլ իմ բանն ա, ոնց որ նաուշնիկն ա, ուղղակի վերևներից ինձ ասում են, ես ինչ խոսամ, հա, ասենք, իշխանությանը բարեհաճո բաներ պիտի խոսամ, ստեղով ոնց որ սենց տրանսլյացիա է եթերն, էլի, հա։ Եթե հանկարծ սխալ բան եմ խոսում, սենց մի հատ էս ծաղիկի մեջ սենց բոքսում են բերնիս, ձենս կդրեմ եմ, էլի, հա։ Հա, հիմա ինչ էի ուզում ասի, արա լավ ա անում, արա, ինչ անում ես, Նիկոլ ջան, լավ ես անում, տո վիլլա էլ առ, տո թազա հեծո էլ առ, տո ամեն ինչ արա, բախի խոսքի Էրատոն իրավունք չունի վիլլայում ապրի, ախպեր։ Հələ պատկերացրեք, ինչ սիրուն ա հնչում, Villa de Erato, հələ ջոկ է, вообще, կամ Villa del Erato and Փրկիչ, բան։ Արա թույն ա, մեր ժողի համար ա ամեն ինչ անում։ Հիշում եք, որ ասում էր մեր Նիկոլը, այն որ ասում էր, քյաբաբ, առ քյաբաբ հետ ենք բերելու։ Ահա, այս սրա համար էր ասում։ Այդ քյաբաբ առ քյաբաբը հետ բերեց 7 տարվա ընթացքում։ Այդ սա քյաբաբները ծախեց, այդ տունը առավ։ Լավ արեց, արա, աշկները դե հանեց, արա։ Էս ովքեր են, արա։ Ինչ անում ա մեր համար ա անում, արա, մեր համար։ Հետո ինքը որ ասեց, հետ ենք բերելու այդ քյաբաբ առ քյաբաբը, որ նկատի չուներ ձեզ, արա։ Նկատի ուներ ինքը իրան ու իրան ընտանիքին, ասենք, հետ եք բերելու մեզ, մեզիկ, իրանց լեզվով խոսել, խոսած, խոսացած, ասած, հա, մեզիկ։ Է մարդը ասեց, արեց, արա։ Ջոգում եք, ինքը այն առաջնորդն ա, որը ինչ ասել ա այսքան վաղ, ամեն ինչ արել ա, ախպեր։ Գոնյա մի անգամ լսել եք, որ մեր սրտի վարչապետը, ասենք, մի բան բլթցնի կամ սուտ խոսա։ Դե գոյություն չունի, вообще գոյություն չունի։ Մի անգամ էլ են որ ասեց, ես տենց բան եմ ասել, չէ, ինչ ասեց, սենց անում։ Ես դες բան չեմ ասել, հո ես արև, ես ասում եմ, ես չեմ ասել հորս արև, ես ասել եմ հո ես արև։ Բայց դա նորմալ վարքագիծ է, ասենք վարչապետի, չէ, դա նորմալ է, հո ես արև, ասենք կրուտի դա արել, էլի մուտի դա արել, հա։ Այս շատերը կպնում են, այս վերջերս որ գրել էր իշու մեկին, սրբազանին, այդ պղծազաններից մեկին գրել էր, բան, գնա, ինչ էր գրել, գնա քեռուդ շինի, բան, ինձնից ինչ ես ուզում։ Արա ճիշտ էր ասում։ Արա գնա քեռուդ շինի, այս մարդուց ինչ ես ուզում։ Այս մարդը ոչ քո քեռին է, ոչ քո բանն է, սիրուհին է, որ գաս, բան, դոմփես։ Եվ ասում էր գնա դոմփի։ Այ քեզ բան, արա, մարդը խորհուրդ է տալի, էլի չեք լսում, արա, Նիկոլը դաժե ձեռների մեջ մի հատ ձվածեղ սարքի, չէ։ Էլի դուք անշնորհակալ ազգ եք, արա, вообще չեք ֆայմում, էլի, որ այդ մարդը ինչ անում է ձեր համար անում։ Մի քիչ է իր համար, մի քիչ է որ նա լավ էլ իր համար։ Լավը որ նա вообще իր համար, հա։ Ու մեկն ու մեկը չկա այս երկրում Հայաստան տեղ, որ ասի, որ այս 7 տարվա մեջ Նիկոլը բան չի արել Հայաստանի համար։ Խոսքի օրինակ, մի բան ասեմ, ինչ արել է, արդեն ռեսկի կփոխեք ձեր վերաբերմունքությունը դեպի մեր սրտի բանը։ Օրինակ, բանը, հիշում եք այն, որ լավ բան արեց, այդ ոչ մեսի չեմ հիշում։ Աբա այն մեկը, այն որ լավ բան էր արել, այդի բոմբեց вообще, այն բանը, արա ոչ եմ արել է, ինչ արել, լավ արել, ախպեր, արել է, ամեն ինչ է արել է։ Քյաբաբ ար քյաբաբը հետ է բերել, կոպեկ ար կոպեկը հետ է բերել, ասել է ապագա կա, ասել է բան, ոչ եմ Հայաստանի բնակչությունը ավելանալու է մինչև 5 միլիոն, սա կատարվել է, ախպեր ջան։ Հենա, հիմա արդեն Հայաստանում ապրում է մոտ 6 միլիարդ հայ։ Ինչ վատ է, ախպեր ջան։ Ըստ Հմեկի, էլի, Civic AM-ի եւ Free News-ի, Հայաստանում արդեն 6 միլիարդ բնակչություն կա, բոլորը երջանիկ են, չաղ, երջանիկ, կուշտ, հա, բանը, արդեն մեր հողերն էլ հետ ենք բերել, ծովից ծով Հայաստան ենք հեսա սարքում շուտով։ Ինչ եմ ուզում ասեմ, Ժորժ ջան, մի հավատացեք, արա, այդ որ ասում տուն առել, արա, խի այդ մարդը իրավունք չունի տուն առնի, արա։ Հələ մի հատ նայեք այն բանը, ՔՊ-ականները քանի հոգի են կան, այն բաները էլ են, Ալեին, Ալենյա, ինչա, դրանք ոչ մի բան, Անդոնը, Անդոնը, բան, դղյակներ ունեն, ախպեր ջան, այն բանը, Արաբաթը, բան, թույն դղյակ, բանը, արա, Ավիրյանը, Ավիրյանը մեր սրտի քաղաքապետուհին։ Դղյակներ են սարքել, այսինքն իրանք ունենան, մեր սրտի շեֆը չունենա, չեն ջոգում, արա։ Մի քիչ բան խելքի արեք, արա, մի քիչ այսքան հեղափոխական, գոնե մի այսքան մեր հեղափոխության իդեալները մի քիչ բան արեք, էլի պահպանեք, արա, եղեք հեղափոխության բաներ, պահպանակներ։ Թե չէ տենց ոնց կլինի, ախպեր ջան, սրան նրան անուն կպցնելով ոչ մի բանի չենք հասնի, ժողովուրդ ջան։ Մենք պետք է մի բռունցք դառնանք, вообще, вообще ազգովի մի երկու կապեկ էլ գցվենք, մարդամի 20,000 դրամ, որ մեր սրտի բանին ու вообще ՔՊ-ականների համար էլի մի հատ վիլլա առնենք, ասենք բանում, ասենք Իսպանիա կամ բան, Անտարկտիդայում։ Նայած որ ժողովուրդ ջան, կեցցե մեր հեղափոխությունը, դմդմփու, ապագա կա, մենք вообще սաղին շինելու ենք, հա, դոմփելու ենք։